Որդ խոսեցին մի քանի հոգի, ասեցին, ասեց էս հողերը տված ա, մենք էլ ոչ մի տեղ։ Իրա ասելից դեռ։ Ինքն ասաց էլ իրա լեզվով ասաց էլ ինչ։ Բա անվտանգություն է։ Ինչ ասաց անվտանգության։ Ոչ մի տեղ։ Դուք այդ ձեր մտահոգությունները բոլորը ասացիք իրան։ Ասացին, բայց ինքան էլ ավել ասաց։ Պատասխան տացար ձեր մտահոգությունների պատասխան։ Ինչ դա պատասխաննա սուտնա։ Մեր քաբեր գյուղը 800 հեկտար 900 հեկտար դուք այս հող ունի թուրքերից երրինա, այնտեղ կոթին ունի թուրքերից երրինա, այդ լալի գյուղը այն մեկը սաղ ունեն ծերինա պրվակար չի ուզում, ասում ես չեմ կարող ուզեմ, ասում նա իրան ուզում է, սա էլ իրան չի ուզում։ Կոնկրետ այդ հարցերը բարձացի նա պատասխան չի ունենալու, հտի տանք որ կռիվ չլի վետաս։ Բա ո՞նց արձագանքեցիք։ Էնա թողնք դուս եկանք, ո՞նց ենք ազգական։ Էնա ես չեմ գնացել, էնա ով եկավ տեղանք դժգոհա գալիս, ով եկավ արդեն լրիվ հիասթափված։ Իսկ այդ անվտանգության երաշխիքները երեք չի տվել։ Տվելա, կրակոտ չի, բայց ինչո՞, քանի տոկոսով համոզված որ չի լինի։ Թուրքը կարող է հանգիստ նստի, չկրակի։ Կլի։ Դպոցից ընդամենը 80 մետր է սահմանը։ Իմ տանից 5 աշակերտ ակնում դպրոց, իր ծնը 5 աշակերտ ա, ու այդ 5-ն իմ տանիցն ա, ես կթողը մնա։ Միատեր ուսուցիչ, ինչ անեմ, թողանեմ մնան, թե կանեք կտորվեք, հեխեն ես երկու սուտ կա լացել։ Ես օրինակ իմ թորներին չեմ թողել ես դպրոցում, անմիջապես կհանեմ, պարզ չի, եթե դպրոցը չկա, յուղ էլ չկա, պարզ ա։ 18 թորնենք ընտրել, շատ մեծ հույսով հավատով ընտրել ենք, բայց մի ոչ մի հավատ չունենք իր հանդեպ։ Նույն թորին 91-92 թորին ես եմ եղել 7-8 տարեկան երեխա, կռիվների մեջ ու իմ եղել ա, չենք թողելու ոչ մի քայլ առաջ գա։ Թուրքի ոչը սեղ չի մտնելու, կառավարությունը կօգնի, չի օգնի, մենք չգիտենք, մեր հողը չենք տալու և չենք էլ թողելու։ Իսկ ինչ ոնց արձագանքել երկրի ղեկավարը։ Դե ասես 10 օրվա ժամանակ տվեք, մենք կորոշենք ինչ ենք անում, 10 օրվա ընթացքում ձեր պատասխանը կտանք, նրանց պատասխանը մեզ պետք չի, թե դրական կլի, թե վաստական կլի, պետք է իրանք գան մեզ հետ հաշվի նստեն։ Բա ասում ա պատերազմ կնի։ Ստեղ վտանգը միշտ էլ կա, չպետք կա թողենք, մեծից փոքր էլի, ով կարմա զենք բռնի, բոլորն է պետք մասնակցեն։ Մեր խնդրանքն էնա, որ նա էս ջրից, գետից էս կողմ թուրքի սահման չի լինի, փոխանակ ենի 100 հեկտարի հետ, 15 հեկտար ընդի այն 100 հեկտար ընդի այդ հեկտարները թող փոխանակի, թուրքը էս կողմ չասնի, եթե անցա, ուրեմն ստիվո չի մարդրա չի մնա։ Մի փոքր Հայաստանը մնացել, մենակ ուզում ենք, որ իրար հետ լեզու գտնեն, շնորքով սահմանազատում անեն, Հայաստանը մնա որպես Հայաստան, Ադրբեջանն էլ թող մնա Ադրբեջան, տարիների ընթացքում էլի մեր սերունդները իրար հետ բարեկամանան, պատերազմից, թշնամությունից վատ բան չկա, իրար հետ հաշտ, համերաշխ, ապրենելի ստեղծեն, աշխատեն, ինչ ասեմ, բայց էլ հույս չունենք լավ բանի։